Ինչ ակնկալիքով եք դատարանի բակում եւ հաշվի առնելով, որ Արցախի Հանրապետությունն եք ներկայացնում, իսկ Սամվել Կարապետյանը մեծաթիվ ներդրումներ է կատարել Արցախի Հանրապետությունում, հենց Արցախի Հանրապետության մեր քաղաքացիները ինչպես են վերաբերում այն փաստին, որ բարերարը այսօր կալանավորված է արդեն 4 ամիս։ Նախ ակնկալիքներից սկսենք, առանձնապես արդարադատության ակնկալիք չունեմ, ավելին համոզված եմ, որ բաց չեն թողնելու, իրենք նման շքեղություն իրենց թույլ չեն կարող տալ այս փուլում եւ Սամվել Կարապետյանը ազատության մեջ ավելի մեծ վտանգ է ներկայացնում։ Ինչ է ունեք նախընտրական փուլ։ Այո, բոլոր տեսանկյունից, քաղաքական տեսանկյունից իրենց համար նպատակահարմար չէ այս պահին Սամվել Կարապետյանին տեսնել ազատության մեջ։ Ինչ վերաբերում է ի սկզբանե ներկայացված մեղադրանքին, փորձ է արվել ամեն կերպ ներկայացնել, որ սա իշխանազավթման ինչ-որ կոչ է եղել, իրական հակառակ էֆեկտն է տվել, անգամ այն շրջանակներում, որտեղ իրենք համոզված են եղել, որ սա կարողանալու են հրամցնել, չի ստացվել, եւ հիմա փորձում են փոփոխության ենթարկել, այսպես ասած, փորձված թանը ամփոփ, այո, այսպիսի իրավիճակ է հիմա, որ կերել է, չգիտեմ, թալանել է, այն ինչ որ նախկինում աշխատել է, փորձելու են նման ձևով պիտակավորել։ Համոզված եմ, որ դա էլ չի ստացվելու։ Ինչ վերաբերվում է Արցախի համար իրականացվածին, կարծում եմ միայն Արցախի համար չէ, ամբողջ Հայաստանի համար Սամվել Կարապետյանը հանդիսանում է այն մարդկանցից, որոնք յուրաքանչյուր ազգ մեծ այդպես դրվատանքով պետք է վերաբերվի եւ ցանկալի կլինի, որ նման որդիներ ցանկացած ազգ ունենա։ Ցավոք սրտի մեր պարագայում նկատում ենք, որ ցանկացած ոք, որ համաձայն չէ այս քաղաքական կուրսին, էական նշանակություն չունի, թե նախկինում իր հետ ինչ հարաբերություններ են ունեցել, նույնը եկեղեցու հետ հարաբերություններն ա, ինչու՞ չէ նաև Սամվել Կարապետյանի հետ իրենք որոշակի հարաբերություններ ունեցել են մինչև նրա քաղաքական հայտարարությունները իրականացնելը, դառնում է իրենց համար մեկ թշնամի եւ փորձում են պայքարել։ Այս պարագայում կարծում եմ, որ անհաջողությունը իրենց կողմից ավելի այդպես երևացող է լինելու, որովհետև ի սկզբանե ազատազրկումը բերեց մեր ձևով շարժման, որն անգամ ընդդիմադիր դաշտում գործող առաջին խաղացողներն այսօր ընդունում են, որ փաստացի այդտեղը զիջել են եւ այս պահին քաղաքական ընդդիմություն կոչվածը ավելի շատ համախմբվում է հենց մեր ձևով շարժման մեջ։ Հասկանում ենք, որ այդ մեր ձևով շարժումը առաջնահերթորեն դա Սամվել Կարապետյանի անձն է, այդ մասին նաև նրանց քաղաքական ներկայացուցիչներն են հայտարարում։ Այսինքն կարծում եք, որ մեր ձևով շարժումը, օրինակ, կխոչընդոտի իշխանության վերարտադրությունը 2026-ին։ Բոլոր նախադրյալները կան, որպեսզի այս շարժումը համազգային այդպես շարժ ունենա։ Եթե հետ գնանք 20 թվականից հետո տեղի ունեցած իրադարձություններին, փաստացի ամենամեծ թիվ հավաքածը գետնի վրա եւ փողոցում եղել է Բագրատ Սրբազանի շարժումը։ Այս պահին կա նոր ալիք, որը մի քիչ քաղաքական տրանսֆորմացված է եւ ավելի շատ ոչ այդքան փողոցային պայքարի, այլ ինստիտուցիոնալ պայքարի շրջանակներում է, բայց այո, բոլոր նախադրյալները կան, որպեսզի կոնկրետ այս շարժումը հանդիսանա որպես այլընտրանքային ընդդիմություն, որը կկարողանա լայն շրջանակներ ապահովել, որովհետև փաշինյանական իշխանությունը ավելի շատ ամրացված է այդպես անտիռեյտինգների վրա, իսկ Սամվել Կարապետյանի պարագայում ինչքան փորձում են պիտակավորել, կպցնել, ինչ որ բաներ անել, չի կպնում։ Մինչև այսօր փաստացի իրենք անհաջողության են հանդիպել, դրա համար հիմա փորձում են մեղադրանքի տրանսֆորմացիա իրականացնել։ Պարոն Աղաբեկյան, այսօր նախ կխնդրեմ հստակեցնեք, դուք միացել եք մեր ձևով շարժմանը, թե ոչ, հետո հարցս պարոն։ Ոչ, ես չեմ միացել, բայց դե դա որևէ նշանակություն չունի, շարժմանը չեմ միացել, բայց նույնիսկ երբ որ շարժումը չի եղել, նրանք ովքեր որ հետևել են իմ հանրային գործունեությանը, դեռ առաջին փուլում, երբ որ այս ամբողջ պրոցեսը գնացել է, ես իմ աջակցությունը հայտնել եմ, իմ աջակցությունը հայտնել եմ բոլոր նրանց, ովքեր որ ռեալ իրական քայլեր ձեռնարկել են այս իշխանության դեմ, այդ թվում նաև մեր ձևով շարժմանը, որը փաստացի իր առջև դրած խնդիրները որոշակի քայլ առ քայլ լուծում է։ Եւ պարոն Աղաբեկյան, այսօր փաստաբանը պարոն Կարապետյանին Ամստերդամը նշել է. Հայաստանի դեմ գրել ենք այնքան, մինչեւ Կարապետյաններին ազատ արձակեն։ Դուք սա ինչպես կմեկնաբանեք։ Ճիշտ է, նա հետո հաջորդ կողմ ասում է՝ Փաշինյանի դեմ էլ ենք գրոհելու, բայց Հայաստանի դեմ գրոհելը դուք ինչպես եք հասկանում, ինչպես կմեկնաբանեք։ Ես կարծում եմ, որ փաստաբանի ասած մեկնաբանողի կարգավիճակ իմ վրա վերցնելու ոչ ցանկություն ունեմ, ոչ պարտավորություն։ Իմ կարծիքով սա այս ողջ պրոցեսը քաղաքական է եւ փաստաբանը իրավաբանական տեսանկյունից իր արտահայտությունների համար ավելի լավ է իրենից հարցադրումներ անեք եւ հասկանաք, թե ինչ է դրանով ուզում ասել։ Հայաստանի դեմ կգրոհենք այնքան, մինչեւ Կարապետյաններին ազատ արձակեն։ Դե հիմա ես այդ փաստաբանի փաստաբանը չեմ, էլի ավելի լավ է իրանից հարցնեք, թե ինքը դրանով ինչ նկատի ուներ եւ ինչ էր ուզում ասել։ Նաեւ համեմատություն է տարել այն, որ հայ երկու միլիարդատեր բանտում են գտնվում, մեկը Բաքվի բանտում է, մյուսը Հայաստանում, եւ նշել է, որ յուրաքանչյուրը պետք է իրեն հարց տա, թե ինչու է Սամվել Կարապետյանը Հայաստանում, Բաքուն, կարող ենք էլ ինչ-որ կերպ հասկանալ։ Դուք այս հարցը ձեզ տվել եք եւ ինչ պատասխան ունեք ձեր մեջ։ Տեսեք, ես չեմ կարծում, թե ստեղ էականը միլիարդատերը կամ չմիլիարդատերն է։ Այս պահին ոչ թե Բաքվի, այլ հայկական բանտերում բավականին մեծ թվով քաղաքական բանտարկյալներ կան։ Եվ այդ քաղաքական բանտարկյալների հիմնական մեղավորությունը այս իշխանության դեմ դուրս գալն է։ Այն մնացածը, թե Բաքվի բանտում ով է, այստեղ ով է, իհարկե շատ ցավալի է, որ Բաքվի բանտում մենք միլիարդատեր ունենք, բայց փաստը, որ այսօր Հայաստանի իշխանությունները իր հետ բոլոր անհամաձայնություն ունեցողների հանդեպ կիրառում է ցանկացած տեսակի ռեպրեսիա, այդ է, հիմա այդ շրջանակներում է, ստեղ տեղում գետնի վրա ինչ որ եթե իրացվելու լինի, այստեղ պետք է իրացվի եւ քաղաքական որոշումներով։